Անահիտ Վարդանյան, Զուլում, խորհրդային տարիներին ավարտել է առևտրի տեխնիկումը, աշխատել որպես գանձապահ։ Արցախյան շարժման սկզբից ակտիվորեն մասնակցել է հանրահավաքներին և բողոքի այլ միջոցառումների, օգնել է զենք զինամթերք հայթայթելուն։ 1990 թվականին մասնակցել է Երասխավանի մարտին որպես բուժքույր։ 3 տարի է շարժման մեջ եմ։ Մի տարի համարյա Լաչինի սարերն եմ եղել։ Երրորդ անգամ Մարտակերտ եմ գալիս։ Հադրութ եմ գնացել, եսիմ, որտեղ պետք անդեղ ուղարկում են, հենց պարապ եմ մնում, չէ սկսում տղեկին օգնել, պատրոն եմ կրում, բան եմ անում, վիրավորալով վիրավորով եմ զբաղում, չէ պատրոն եմ կրում, սրան օգնեմ, նա մագազիններ լսնեմ, էլյոտ։ 30 տարեկան կինը մոր խնամքին է թողնում իր երկու անչափահաս զավակներին ու մեկնում է Արցախ։ Այդ օրվանից մինչ պատերազմի ավարտը մնում է առաջին գծում։ Վախը նորմալ երևույթ է, ամեն մարդ էլ վախենում է, ես ինքս բոյ մտնելուց առաջ նախորդ վախենում եմ, բայց որ հանկարծ գոռում են վիրավոր կա կամ բան, ընկերոջս փրկելու համար մոռանում եմ վախը, կյանքը, ամեն ինչը ու գնում եմ ամենավտանգավոր տեղը, որ կյանքում մտածում եմ չեմ մտնի այդ տեղը, բայց վիրավորին հասնելու համար մեռնել ամեն ինչը մոռանում եմ։ Անահիտ Վարդանյանը մասնակցում է ռազմական գործողությունների Արցախի տարբեր շրջաններում՝ Մարտակերտ, Քաշաթաղ, Կովսական, Քարվաճար, Հադրութ, Մարտունի։ Բժիշկների ձեզ քանի օրվա մեջ, երկու շաբաթվա մեջ 2 հոգի մահացան, 2 հոգի վիրավորվել են։ Առաջ շատ չեն, բոյ մտնող բժիշկները շատ չեն, ասենք երրորդ լինիա ներքևում նստած բժիշկները շատ են, բայց բոյ մտնող քիչ են։ Տերելոտ։ Ես ամբողջ մեկտեղից ուզեմ, ճուտ 5-6 հոգով ավեկալ է։ Որը ուսան գնացում։ Սենց ուղիղ, ասենց մեզ սուրարի, շուշուտ։ Օգտելու բան կա, ասա օգտում։ Հապատի վրե, չուտ պարա։ Անհրաժեշտության դեպքում մասնակցելով մարտերին որպես զինվոր, Անահիտ Վարդանյանը ամենից շատ վախեցել է թշնամուն գերին, թեև կոնտուզիա է ստացել, 2 անգամ վիրավորվել է, բայց չի լքել առաջին գիծն ու ապաքինվել է մարտի դաշտում։ Ինչ ասեմ, ես ինչ որ ապրում հասողության տակ չեմ կարող արտահայտվել, բայց ինչքան նեղվել եմ, շատ դիակներ տենալու, շատ վիրավորներ, ասել եմ վերջ, գնալու եմ քաղաք ու վսյո, մնամ որպես տնային տնտեսուհի, բայց քանի որ կյանքս նվիրել եմ այս գործին, հենց հասնում եմ տուն, մտածում եմ տենաս տղեկն ընդեղ են, ինչ արեցին, թեկուզ մի փոքր օգնություն իմ կոմից, էլի մեծ բան է, կուզենամ որ իմ հայրենասիրությունը փոխանցվի իմ թոռներին, երեխաներին, բայց Աստված որ իրանք չտենան այս օրերը, եթե պետք է հայրենիքին մատուցելու համար, ուրեմն օրինակ եթե հարկ եղավ, ասեն հավաքեք ամենավերջի մարդուն պատերազմից գալու, ես չեմ արգել իմ տղեր 15 տարեկանա, չեմ արգելու, որ գա ռազմի դաշտ, ու միշտ ասել եմ տղուս, ասել եմ եթե ես մեռնեմ, խոսք որ իմ գործը դու շարունակելու ես։ Պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտական Խաչ 2-րդ աստիճանի և Անդրանիկ Օզանյան մեդալներով։ Ավակ ենթասպա է, այսօր էլ ծառայությունը շարունակում է հակաօդային պաշտպանության զորամասում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։